Ամսի 25-ին երեկոյան։ Դե մենք ամեն երեկո այնտեղ ենք լինում։ Ամեն օր։ Մինչև էդ տեսանք ավտոներ եկան, անվտանգություններ, դուրս էր գալի։ Ճիշտն ասած, սկզբում չհասկացանք էլ ինչ է կատարվում։ Իրա գալը չեմ տեսել, այդտեղից ավտոյա եկավ, բայց չեմ տեսել, երբ ա ինքը իջել, ոնց ա գնացել։ Հետո արդեն որ տեսանք ամբողջ բլուրը անվտանգությունը, ասես հատված-հատված շարված են, մեր կողքերով են ֆրֆրում ամուսնուս հետ, մենք Վահագի մոտ նստած էինք։ Գնում էին, գալիս էին, նոր հասկացանք, որ երևի թե եկել է արդեն։ Բայց որ բարձրացա, տեսա Վարդուհու տղայի մոտ նստած են իրանք։ Ասացի, ինչ ես էս թուրքին բերել ստեղ Եռաբլուր։ Ասում է, իմ տղու ծննդյան օրն է, ասեցի, ձեր տուն տար։ Ստեղ բերել ես, ասի տղերքի տունն ա, ասենք, իրան իմաստը բերելու։ Գիտեք, Եռաբլուր բոլորն էլ կարող են գալ, ինքը բաց ա բոլորի համար։ Տղերքն են այնտեղ, չկա մի մարդ, որ ուզենա գա ու ինչ-որ մի ծնող իրան ավելորդ ինչ-որ մի բան ցույց տա։ Բայց երբ որ գալիս է մի կին, որը իր ամուսնու հետ մեկտեղ ուրանում է տղերքի արյունը, ուրանում է հողը, ուրանում է սխրանքները տղերքի եւ զայնում է, որ իրանք զոհվեցին հանուն ոչնչի, այդ մարդը ինչ գործ ունի Եռաբլուրում։ Հնարավոր չէ, էլի, դա հանգիստ նայել։ Եկել է Եռաբլուր մի մարդու կին, որը ասում է, ունենալու ենք նույնը, բայց կարար լիներ առանց զոհերի։ Եթե կարար լիներ, ինչի չեղավ։ Ում էին խանգարում այս երեք սերունդը, ում էին խանգարում 5000 տղերքը, ում։ Եթե պիտի մեկը դա լիներ, ուրեմն թող տղաները տուն գային։ Եթե դու սկզբում գոռում ես, ասում ես Արցախը Հայաստան է, եւ վերջ հետո պարզվում է, որ իրա համար Արցախը Ադրբեջան է եղել միշտ։ Իրանք ամեն օր ուրանում ու արժեզրկում տղերքին, արժեզրկում են տղերքի արածը, արյունը, ուրանում են հողը, որը մերն է։ Ես իրան մոռացա ասեմ, երբ որ սկսել եք կրթվել ձեր համար նորաձևը, կարող եք գնալ Մատենադարան ու տեսնեք, թե այնտեղ երբվանից է Արցախը հայկական։ Չգիտեմ, հուզմունք պահել հնարավոր չէ։ Ես այն ծնողն եմ, ով երեք անգամ իմ որդու շիրիմը քանդել ենք, բացել ենք։ Իրանց շնորհիվ, իրանց պահած պետության շնորհիվ, երեք անգամ։ Ու ես հանգիստ նստեմ նայեմ, այդ մարդը եկել է, բոլորը կարան գան, բայց ոչ իրանք։ Ինքը մինչև էդ ձեն չի հանել։ Ես այն ինչ որ սենց խոսում եմ, այն ինչ որ ասել եմ ու ասում եմ, նույնն եմ ասում։ Ես ասել եմ, խաղաղության պայմանագիրը իրանց երեխեքի արյունով են կնքելու։ Ինքը մինչև էդ ձեն չի հանել, բայց երբ որ ելա, որ պիտի գնանք, Էրիկի մայրը գոռաց, ասեց, անգերեզման եք մնալու։ Ինքը երևի ամենաշատը դրանից վիրավորվեց, բարձրացավ վերև, նախ ձայնը պիտի լսեիք, գոռալով, հլը ասա, էդ ինչ ասեցիր, հլը նորից կրկնի ասածը, մատ թափ տալով, ու տեղ ամուսինս ասում է իրան, էդ ինչ ձև ես խոսում, հերոսի մամա ա, զոհված տղու մամա ա, էդ ինչ ձև ես խոսում, ինքը ֆրում է, ամուսինս մատով ցույց է տալիս, ասում է, իսկ դու եւ կինդ հետո հլը կտեսնեք։ Ինչ պիտի տեսնեմ։ Ես տեսա արդեն, տեսա այն, տեսա այն, որ ոչ մեկի չեմ կամենա։ Երկու անգամ երեխա հուղարկավորեմ, երեք անգամ շիրիմ բացեմ, ինչ պիտի ինքը ինձ ցույց տա։ Ամենամեծ վախս ապրել եմ, ամենամեծ վախս էր, որ վատ լուրը չլսեմ հանկարծ, ես լսեցի իրանց շնորհիվ։ Երկրի ղեկավարը իրանք են եղել, ուրեմն իրանք էլ պիտի այդ պատասխանը տան։ Իրանց սովորության համաձայն իրանք ասում են, սա, նա, նախկինները ոչ մեկին չեն պաշտպանում, ոչ մեկին չեն պաշտում, մի հատ պաշտելու բան ունեմ, դա իմ տղան է։ Բայց երկրի ղեկավարը իրենք են եղել, ուրեմն ես իրանցից եմ պահանջում ամեն ինչ, իրանցից եմ պահանջում պատասխան, իրանցից եմ պահանջում ինչի է այնտեղ են եղել, այնտեղ, որտեղ դուք համարում եք ադրբեջանական, բայց դա մերն է, մեր հայկականն է, պապական, ոնց կարելի է այդ ամենը ուրանալ։ Գլխավոր մուտքով չի եկել, սովորաբար պաշտոնական այցեր, բաներ, որ լինում է, լինում է վերևի հատվածում, եկեղեցու մոտով, ինքը եկել է գիշերը, ժամը 11:30, 12-ին մոտ, այդ ժամին, մեշի որ ցերեկով ա եղել ու այնտեղ ռազմականի անվտանգության աշխատակիցներն էլ տեղյակ չեն եղել, որ երկրի վարչապետի կինն ա գալիս։ Այսինքն իրանք սենց են, որ չգիտեմ, գող է գող, թաքուն, ես չգիտեմ ոնց ասեմ։ Եթե դու գալիս ես զինվորին հարգելու կամ ինչ որ մի բան, ցերեկով գայիր, ինչ ես գիշերով եկել գող է գող։ Այնտեղ միշտ մարդ կա։ Ամեն հատվածում կա մի ծնող, որը իրանց ասելու է, որ իրանք այնտեղ անցանկալի մարդ են։ Իրանց շնորհիվ Եռաբլուրը մեծացվել է։ Իրանց շնորհիվ տղերքը տուն չեկան։ Իրանց շնորհիվ իմ են տուն չեկավ ու մնաց ամեն ինչը կիսատ։ Պատերազմը երբ որ սկսվեց, 2.5 ամսվա զինվոր է եղել։ Ջաբրայիլում ա ծառայել, բայց զոհվել է հոկտեմբերի 10-ին Հադրութում։ 21 թվականի հունիսին հուղարկավորություն ա եղել, բայց այն որ ես մի տարուց ավել, даже 2 տարուց ավել, 23 թվականի մայիսին են գտել արդեն ամբողջ մարմինը որդուս։ Եղել է Մեծամորի դիահերձարանում։ Իսկ երրորդը արդեն իր ԴՆԹ արած մասունքը, որ առաջի անգամ մենք համընկնում ենք ունեցել, դա առանձին փոքր տուփով էլի նորից մենք քանդել ենք շիրիմը, նորից դրել ենք։ Եռաբլուրը բաց է բոլորի համար։ Даже այն որ միտեղ կայամ ասեմ պարտավոր ենք, պարտական ենք բոլորս տղերքին ու պարտավոր ենք, պարտական ենք գնանք, բայց ոչ այն մարդը, որը իր ամուսնու հետ մեկտեղ ուրացավ ամեն ինչը, ուրացավ տղերքին, տղերքի արյունը, ուրացավ հողը, այն հողը, որը ամբողջությամբ տղերքի արյան մեջ է, որ ես հիմա երազում եմ, որ մի օր ոտքս ընկնի Հադրութ, այդ հողը համբուրեմ, ամենայն ազնվությամբ երազում եմ, ասում եմ, գա մի օր, որ ես հասնեմ Հադրութ, այն հողը, որտեղ իմ տղեն վերջին շունչն արել, որի համար կյանք ա տվել։ Մենակ իմ տղան չէ, բոլորը,